Քալիշում շինարարական աշխատանքները ընթացքի մեջ են, աշխատանքները ընթանում են Գյուղապետարանի շենքի և հանդիսությունների շենքի շրջանակներում, մոտ օրերից արդեն կսկսվեն նորակառույց դպրոց մանկապարտեզ շենքերի կառուցման աշխատանքները, դրան զուգահեռ կընթանան նաև 3 անհատական տների կառուցման աշխատանքները։ Վրանային անվանում կամ ընդհանուր առմամբ ասենք իրենց առանձնատներում այսօր ունենք 20-ից ավել բնակիչներ, իհարկե բոլորն էլ տղամարդիկ են, նրանք զբաղվում են գյուղում, հետևում են աշխատանքներին, ծառայությունը մատուցում եւ այլ եւ այլախառը, իսկ ընտանիքների հիմնական մասը, ինչպես գիտեք, բնակվում են ոչ թե հիմնական, այլ ամբողջությամբ ընտանիքները գտնվում են համայնքի տարածքից դուրս, հիմնականում Ալաշանում, ունենք նաեւ շրջանում եւ շրջանից դուրս տարբեր բնակավայրերում ժամանակավոր ապաստանած ընտանիքներ։ Վնասները հաշվարկվել է ի սկզբանե անմիջապես, ասենք, զինադադարից հետո, մայիսի 5-ից հետո, իհարկե տարբեր մասնագետների կողմից, տարբեր ոլորտներում, կապված լինի դա, ասենք, տեխնիկական միջոցների հետ, անհատական մեքենաներ կամ գյուղատնտեսական տեխնիկա կամ անասնագլխականակ կամ շենքեր կամ գույք եւ այլ, ամբողջությամբ հաշվարկված են արդեն առաջի փուլը, կառավարության կողմից վճարումները կատարվել, այսինքն բնակության կողմից տուժված, բնակության ունեցած մեքենաները, որոնք ավերվել են, վնասվել են Թեշնամու կողմից, ամբողջությամբ արդեն փոխհատուցվել է կառավարության կողմից։ Երկրորդ փուլով, կարծում եմ, արդեն կփոխհատուցվի անասնագլխականակ եւ այդպես շարունակ։ Ընկերներ կան մտավորապես երկրի ավարտին ավարտի ես կվերադառնան դարձ։ Կոնկրետ չեմ կարող ասել։ Կոնկրետ աշխատանքները ընթանում են, դա իհարկե կերևա աշխատանքների ընթացքում։ Ասում ենք 3 տներից, իհարկե դա այն նորից այն ընտանիքներն են, որոնց ընտանիքի տղամարդիկ, ընտանիքի անդամներից կան ծառայության մեջ գտնվող մարդիկ եւ ապրում են հարակից բնակավայրերում։ Պարոն Պետրոսյան, ինչ իհարկե ցանկություն են հայտնել վերադառնալու։ Պարոն Պետրոսյան, անվտանգության ի՞նչ նոր գործողություններ կամ նոր մոտեցումներ եք իրանում, որտեղ բնակիչները պատրաստ են վերադառնալ իրենց տուն, ապրել, բայց որոշակի չափով անվտանգության հնարավոր երաշխիքների մասին եք ասում, որ եթե նրանց անվտանգ լինի, պատրաստ են։ Ինչ-որ նոր մոտեցումներ մշակվել են այս ընթացքում։ Միանշանակ այո, իհարկե։ Այնպես չի, որ ասենք այն բոլոր տարիներին, որ ապրել ենք Թալիշի համայնքում, ասենք սկսած 94 թվականի զինադադարից, այդքան անվտանգ եղել Թալիշը, միշտ էլ կրակոցներ եւ դիրքերում, եւ սկսած 2013 թվականին արդեն ժամանակ առ ժամանակ գյուղի ուղղությամբ անգամ, իհարկե ոչ անմիջապես բնակավայրի տարածքում, բայց շրջակա տարածքներում եղել են, պայթել են արկեր, հրթիռներ եւ այլ եւ այլ, այդ ամենը կարծում եմ արդեն շատ սովորական էր դարձել բնակչության համար, այսօր եւս ճիշտ է, մի որոշակի չափով ավելացել է վտանգը, բայց դրան զուգահեռ մենք նոր, ասենք, տարբերակներով ենք ուզում դիմակայել այդ եւ ապահովել անվտանգությունը, թերևս նաեւ նրանով, որ նոր կառուցվող բոլոր անհատական տները կունենան իրենց ապաստարանները նկուղային հարկում, Եվ դպրոցը, եւ մնացած բոլոր ընդհանուր օգտագործման կամ ընդհանուր ծառայության շենքերը ամբողջությամբ ապահոված կլինեն ապաստարաններով։ Հին դպրոցը չի վերանորոգվում զուտ այն պատճառով, որ ուղիղ նշանառության տակ է գտնվում դիրքերից։ Կառուցելու են գյուղապետարանի եւ հանդիսությունների շենքի արանքում, այս նույն տարածքում, որտեղ մենք կանգնած ենք։ Կասեք, որտեղից են հիմնականում հրետանակոծում ու հրետակոծել եւ գնդակոծել են աստորեն ապրիլյան հարյուրյա պատերազմի ընթացքում 3 ուղություններով, միայն Թիկունքից չեն հրետակոծել, եւ նախկին Շահումյանի շրջանի հատվածից, վերևի հատվածից, հյուսային հատվածից եւ մեր դիմացի հատվածից, որը մշտապես եղել է, մեր դիմացը միշտ եղել են ադրբեջանցիները, ադրբեջանական բնակավայրեր, եւ հարավային հատվածից, որը տանում է դեպի նախկին, ոչ թե նախկին, այլ Թարթ քաղաքի հատվածից, 3 ուղություններից հաստատեն գյուղը հրթիռ հրետակոծում։ Պարոն Պետրոսյան, իսկ Հայաստանում էլի կան ապրողներ, հա, Թալիշի բնակիչներ, իրենցից ինչ տեղեկություններ ունեք, եւ արդյոք էլի կան հոսք դեպի վերադառնան լեռնային հարավ։ Կա ցանկություն կա հետ վերադառնալու, ասեմ, որ ապրիլյան դեպքերից հետո Ղարաբաղում ընդամենը մնացել էին 130 բնակիչ, 500 մշտական բնակիչից մնացել էին 130։
Այսօրվա դրությամբ կարող եմ ասել, որ արդեն ունենք շուրջ 300 բնակիչ, դրա կեսը տեղակայված են Ալաշան տեղամասում, ինչպես մենք տեսանք բոլորս միասին, իսկ մյուս կեսը հանրապետության տարբեր շրջաններում և տարբեր գյուղերում։ Այսօր ևս ցանկություն հայտնողներ կան, հաստորեն ինչպես տեսակ Ալաշանում արդեն 20 տնակների հավաքման գործընթացներ ընթացքի մեջ, նա վերջանալուց հետո մենք խնդրել ենք հանրապետության նախագահին և համոզվացել, որ կընդառաջի ևս 10 տնակներ տեղադրելու համար, այսինքն մենք այդ տնակները ամբողջությամբ պետք է բնակեցնենք, ունենք արդեն այդ քանակությունը ընտանիքների, որոնք ցանկություն են հայտնել տեղափոխվել։ Համոզված եմ, որ մեր բնակիչները անպայմանոր են և թափելու են Թալիշի թութը, և թափելու են Թալիշի և քաղելու են Թալիշի ծառերի վրա եղած բերքը, հենց անմիջապես իրենք, ոչ ուրիշները։ Պարոն Պետրոսյան, եւ հնարավորություն ունեցել են վերադառնալու իրենց ծնները, իրավիճակը։ Միշտ էլ գյուղի հետ կապը կա, միշտ էլ այցելում են գյուղ, առավելապես այն օրերին, հիշատակի եւ ասենք տոնական օրերին միջոցառումներ են անգամ կազմակերպում, ասենք գերեզմանոցներ, այցելություններ եւ այլ եւ այլ, գյուղի հետ միշտապես կապը կա, գնացող եկողները կան։ Պատկերացրեք, որ մայիսի 2-ին, որ մեր մոտ ի սկզբանե միշտ ընդունված այղը որպես հիշատակի օրը, Ռուսաստանից և Հայաստանից շատ ավելի շատ մարդիկ էին եկել, քան նախկին։ Պարոն Պետրոսյան, անցած տարի պարոն Վիտալի Բալասանյանը ասաց, որ պետք է արտոնություններ տրվեն և սահմանամերձ ապրող բնակիչներին, թալիշեցիներին, այնտեղ կոմունալների հետ կապված քիչ վճար են և այլն, այդ ինչ տեսակ արտոնություններ է կելի այսօր կան, այդ արտոնությունները գործում են։ Այդ արտոնությունները այսօր կան Ալաշանի շրջանակներում, որովհետև այսօր այնտեղ բնակվող բնակիչները ջրի կամ հոսանքի համար ընդհանուր առմամբ վճարումներ չեն կատարում։ Եվ ես համոզված եմ, որ վաղը մյուս օրը Թալիշը, որ բնակեցվի, Թալիշին ոչ թե արտոնություններ, այլ համոզված եմ, որ կտան առանձին կարգավիճակ, և Թալիշում տրվող արտոնությունները ես համոզված եմ, որ կտարբերվի մնացած բնակավայրերում տրվող արտոնություններից։